Երևանի քաղաքապետարանից բացի մայրաքաղաքի կենտրոնում հողհատկացում կամ կառուցապատում իրականացնելու համար թույլ տվություն պետք է տա նաև քաղաքաշինության նախարարությունը։ Այս հայտարարությունը ուրախացրել է բնապահպան Կարեն Դանելյանին, սակայն մտավախություններ ունի։ Դա լավ լուր է։ Մյուս կողմից որքանով քաղշինը կկարողանա իրոք ազդել, որքանով օրինակ մշակույթի նախարարությունը կարողացավ ազդել, որպեսզի ծածկած շուկան չվերածվի սիթի, դա հարց է իհարկե, եւ այստեղ հանրության մասնակցությունը պետք է շատ մեծ լինի։ Ինչը տխրեցրեց երեկվա պրեսկոնֆերանսում, որ նախարարն ասեց, որ օրինակ իրենք նայել են Սայակնովա 10-12 այդ շենքերի բողոքը, գտել են, որ այնտեղ նորմերի խախտում չկա։ Մեր բակերում, կենտրոնի բակերում եւ նաեւ Կոմիտաս 5, որը մեծ կենտրոնում է, հա, կարծես, ուղղակի պատերազմ է գնում։ Ամբողջ աշխարհում աշխատում են բակային տարածքները, կանաչապատեն, մանկական հրապարակներ, ուրեմն առողջ ապրելաձևի համար հենց տարածքներ ստեղծեն։ Մենք հակառակն ենք անում, ինչքան հնարավոր է բակային տարածքներում բարձրակ շենքեր ենք մտցնում, այդ կետային կառուցապատում ուղղակի սպանում է Երևանը։